Սյունիքի մարզպետի պարտականությունները սահմանված կարգով դրվում են մարզպետի տեղակալ Արա Դոլունցի վրա։ Արա Դոլունցը կպաշտոնավարի մինչև նոր մարզպետի նշանակումը։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը այսօր, հունիսի 7-ին, սահմանեց Հայաստանի սպառողներին վաճառվող բնական գազի և էլեկտրաէներգիայի նոր սակագները և որոշեց, որ դրանք ուժի մեջ կմտնեն հուլիսի 7-ից։ Բնակչության համար 1 խորանարդ մետր գազի սակագինը բարձրացել է 18%, մինչև 156 դրամ։ 1 կիլովատժամ էլեկտրաէներգիայի ցերեկային սակագինը բնակչության համար կդառնա 38 դրամ։ Վարչապետ Տիգրան Սարգսյանն այսօր ընդունել է ազատության հրապարակում նստածությանող ազատամարտիկներին։ Հանդիպմանը ներկա է եղել նաև աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Արտեմ Ասադրյանը։ Սարգսյանը խոստացել է, որ ազատամարտիկներին հուզող հարցերն իրենք մեկ անգամ էլ կքննարկեն և մեկ ամսվա ընթացքում կպատասխանեն, թե ինչ ձևով է օգնությունը լինելու։ Նախագահի նախկին թեկնածու Վարդան Սեդրակյանի գործով դատական հերթական նիստին մեղադրյալ Սամվել Հարությունյանը դատարանում հայտարարել է, որ Սեդրակյանը Հայրիկյանի դեպքի հետ կապ չունի։ Սեդրակյանին մեղադրանք է առաջադրվել այն բանի համար, որ 2013-ի նախագահական ընտրություններում առաջադրվելով թեկնածու քարոզարշավի ընթացքում պատվիրել է նախագահի մեկ այլ թեկնածուի՝ Պարուհի Հարիկյանի սպանությունը։ Անպատժելիությունը հասնում է մինիմումի։ Իրադարձությունների կենտրոնում, նորությունների սկզբնաղբյուրից, մենք հաղորդում ենք ձեզ լրատվություն։ Սիվիլնետն ամենուրեք է, ուր կան ինձ ու քեզ հուզող հարցեր։ Քաղաքացիական պայքար։ Իրավական անարդարություններ։ Եվ հրատապվուրեր։ Շրջակա միջավայր։ Մշակութային կյանք։ Հետևեք մեզ առցանց և բաց չեք թողնի մեր ուղիղ միացումները։